կարծես ոչ մի ավելորդ բան չեմ։ Ես երեխեքը մի անգամից ինձանից երես թեքեցին։ Փարսվեցին հետս։ Ախար մարդ եմ չէ։ Ես էլ իմ իրավունքներն ունեմ, իմ ապրելու ձևն ունեմ։ Եթե դու կարես այդ ամեն ինչը հանդուրժես ու չես խանդի իր անցյալը, ու եթե համոզված ես, որ Ստիվը մաքուր տղա է, աշխատի, իսկ եթե չէ, խորհուրդ կտամ դուրս գաս ապեր։ Չգիտեմ ապեր։ Մի հատ ուզում Կատյայի հետ է խոսամ սրա մասին։ Լուրջ մի հատ գնա այլու մեջ նայի։ Լուրջ ես ասում։ Գնա։ Այ մամա։ Գյաբի։ Խույն գյաբի ցավում է։ Ես ինչ ա եղել, գյաբ ոչ մի բան չեմ հիշում։ Բայց հաստատ ոչ մի բան չես հիշում։ Մերիջան, խանձորն ճիչ ես ուղե։ Չեմ խանձորն ճիչ ես ուղե, խանձորը համ կեզի համար է լավ, համ երեխո։ Պապ չեմ ուզում, սրտս ոչ մի բան չի քաշում, ես հիմա տրամադրություն չունեմ։ Հաշա։ Մամայից ինչ կա։ Որ զանգին կսպասեմ։ Կլնի, որ դու գնաս այդ մարդու մոտ, ես էլ գամ հետըդ։ Այ պալես, 3-4 ժամվա ճամբա է։ Դու ես վիճակով ինչը խիպ իմանաս։ Պապ, ոչինչ, որ հոգնեմ, սիծելնիկը հետ կտամ, մի քիչ վրեն կհանգստանամ կպարկեմ, արի գնանք էլի ես էլ գամ հետըդ։ Լավ, տեսնենք հələ։ Ես սիպտակ տագահ մոտ է բերետել։ Ես ինչա կատարվում ավտոյիդ մեջ, մեկ լվա էլի, Արետալականի մաշինա է, էլի։ Այ բերնե խնդորս։ Լսե։ Մեր չի զանգ է։ Չէ։ Ես իրա զանգին կսպասեմ, գիտես չէ։ Զանգելը տեսնիմ եբ պդի դուս կանք։ Այ նստացանեմ կետ, խանձորս դու։ Դով է զանգել։ Կարևոր չի։ Լսե, Միգելի հետ խոսացել ես։ Արի մի հատ մամային բարով խերով դիմավորենք, տեսնենք ինչա, ինչ չի, դրա մասին հետո կխոսենք։ Ես հիմա իր անունը չեմ ուզում լսեմ։ Եթե ես իր հետ հիմա խոսեմ, ես ամեն ինչին վերջ կդնեմ, պապ, ես տենց եմ, ես կարամ մի անգամից։ Ուղղակի հասկանում եմ, որ ես իրան էլ չթողեցի նորմալ մի բան բացատրի, խոսա, ես այդ ամեն ինչը հասկանում եմ, բայց հիմա ես իրան ոտում եմ։ Աղջիկ ջան, այդտեղ ընձ ես քաշե, հա։ Չայլ վաղտս ես էլ է ետպես։ Ամես շուտ կպրնվեի, հետո մեծծա կամատ հանգստացա։ Վայ մամաներ ես մեկը, ֆանջատեցի էլի։ Həmin մեր հետ քեզը գքət է, հա։ Ալո, մամ կներես միամիտ կպավ ձերս հեռախոսին, հանգարցակի անջատեցի։ Ոչինչ, Մերի ջան։ Մամ, ինչքանից ես այդտեղից դուրս գալի, երբ կարաս դուրս գաս, ինչ են ասում։ Դե երևի մի 3 ժամից, այդ մարդը այդպես ասաց։ 3 ժամից։ 3 ժամից։ Մոտ սա մի արդեն մենք դուս կուկանք որ հասնենք։ Հերմեմ դիր սպիկերի վրա ես հետը խոսամ, դիր։ Մամ, դնում եմ սպիկերի վրա, որ պապան է լսի, սպասի։ Ասա, մամ։ Դե ասաց մի 3 ժամից պատրաստ եղիր։ Հա, Ալա ջան, մենք հնի արդեն դուս կուկանք որ հասնենք այդտեղ։ Արամ, բա Կարենիս հարցը ո՞նց է լինելու։ Կարենի հարցը լավ կերնի, մի մտածել։ Հեռախոսով խոսալու բան չէ, որ հանդիպանք կսեմ քեզի։ Հա, լավ, հասկացա։ Մերի ջան, բալես, պապայիդ հետ գալու ես, չէ։ Հա, գալու եմ անպայման, բա ոնց։ Եղավ, բալես, կտեսնվենք։ Լավ։ Դեքել է ավտոյի դեմը նստի ու խելոք կմանաս։ Ճամպեն հենց հանգարց կարիք ունենաս, կսես կկայնի։
Պապ ջան, արի կոֆե եմ դրել։ Լավ ես։ Լավ, պապ ջան, դու ոնց ես։ Լավ։ Ես հիշում եմ, որ քո համար հատուկ ծու էի սարքում, որ բոլորի հետ կարվելուց ջարդես բոլորին։ Գիտես ոնց էի անում։ Ստից դու էր, պապ։ Հա, սատից ծու էր։ Ումա, այն որ սրսկում էր, շպրիցը, այն որ դու փոքր վախտեն ստենում էր, լացում էի։ Այնց դրանով ես ծուն կոտրում էի, բայց չէի գցում։ Այդ փոքր մասը պահում ես ես տանում էի, քաշում էի ծուն, մեջից ամբողջ։ Ու տեղը մոմ էի լցում։ Ինչ։ Մոմ։ Պապ ջան, տունը մարդ չկա, մի քիչ բարձր խոսա, ոչինչ։ Հա, ուրեմն մոմ էի լցում։ Հա։ Բայց տատիդ չիմանա։ Չեմ Գիտես չէ, ինչքանից։ Ու փակում էի, sense վերցնում ես, այս սիրուն փակում էի։ Չէր տարբերի։ Պապ, ախր Լսի, միջև էշ լսի։ Մամա դե չգիտեր։ Գիտես ինչի։ Էդի անազնվություն էր, հասկանում ես։ Հետո գալիս էին հետս կռիվ էին անում, մի բան կասկածում էին, բայց չէին իմանում։ Պապ ջան, բայց անկեղծ ասած ոչ մի բան չեմ հիշում։ Չնայած ահոտ հիշում եմ, որ sense ձուն տվեցիր, ասիր մանե ջան, այս ձուն շատ պինդ կպահես, հանկարծակի ոչ մեկին չտաս։ Հա, ոնց, ես գիտեի, ես էի սարքել։ Ոնց։ Պապ, Ջանա։ դուք այնտեղ եկեղեցի գնում եք։ Հա, ոնց։ Իմ մամաս էլ, պապաս էլ գնում էին, հիշում եմ Կիրակի օրերը։ Բայց այնտեղ սովորությունը մի քիչ ուրիշ էր։ Այ ես որ մամայիդ հետ նոր էի ամուսնացել։ Այսինքն չենք էլ ամուսնացել, նշանվել ենք, որոշեցինք գնանք Տաթևի վանք։ Բայց ինչի հենց Տաթևի վանք։ Գիտես ինչ կա, այնտեղ շատ քարեր կային, խաչքարեր կային, հին ծեծված քարեր կային, մեր նախապապերի սարքածներ։ Հետո մամա դրանցով շատ էր հետաքրքրում, սիրում էր նայել այդ քարերի բան։ Ես էլ նայում այդ վանքի շարած պատերին ու ահագին բան էի հասկանում, ահագին բան էի տեսնում, սովորում էի։ Ինչ հավասար։ Այդ համար սիրեցի իմ գործը։ Պապ ջան, ինչի համար դու ճարտարապետ չդարձար։ Լավ հարց ես տալի։ Բայց ես ուզում էի դառնամ։ Հետո չգիտեմ, ինչ ինձ հրահրեց դեպի շինարարությունը, ես սկսեցի պատ շարել։ Հետո հասկացա, որ պատ ես շարում։ Օջախ ես կառուցում ուրիշների համար։ Այնքան լավ էր։ Հետի մեծ ման էր, ուրախանում էիր, մարդիկ ուրախանում էին քեզանով։ Այն մենակ դրա համար։ Պապ, Ջանա, այն օրը, երբ որ Արմանը մի բան ասեց, գիտես, ինքան հարազատ մի բան կար այդ վարպետ բառի մեջ։ իմիջիայլոց քեզ ասեմ, այդ տղան ինձ շատ դուր եկավ։ Իրա գաղափարներն ինձ դուր եկան։ Որ մեկը, պապ։ Դե որ ուզում ա երիտասարդական միություն ստեղծի, հավաքվեք երիտասարդներով, կտրվեք ռեստորաններից, այն բարերից, այն որ սենց բաներ են տնում, քաշում են, չգիտեմ, այդ նրանցից կտրվեք, մի հատ ազգօգուտ գործ անեք, հասկանում ես, ազգին օգուտ գործ։ Այնտեղ արդեն կդաստիարակվեն երեխաները, հայերեն կսովորեն, գրել, կարդալ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս գաղափարը ինձ շատ դուր եկավ, աղջիկ ջան։ Դե, կարծում եմ օգուտ կտա, պապ։ Հետո հիմնականում ես այդքան շփում չունեմ, չգիտեմ։ Դե գիտես ինչ կա, դու հլը ջահել ես։ Մի քիչ կյանքի փորձ որ ունենաս, աղջիկ ջան։ Այդ շփումն էլ իրան կստեղծվի։ Նայ, միշև մերոնց հավաքվել է։ Ես գնամ մի քիչ դուրս քայլեմ, լավ։ Okay, պապ ջան, չուշանաս, Չէ, ուշանա, մենակ դու զանգի։ Աղջիկս։ Կզանգի ես որ գան։ Հա, անպայման։
2 րոպե Զինա ջան։ Լսի չես կարա դի թողես հետո կանես։ Արի։ Լավ։ Հետո կանեմ։ Լսի ես ոչ ման չես բերե հետդ։ Միշտ վերեի։ Ինձ մեր ման կբերես, իմանա ես կբերեի։ Չկա զատի կա։ Ինչ կա, պետքա ստեղա։ Ոչ մերը չկա։ Ոչ նապկին ունենք, ոչ պանիր ունենք, ոչ ման չունենք, մենակ կոլա ես բերել։ Լավ, sorry, մոռացել էի։ Ես որ քեզի լսեմ, ոչ ման էլ պետքա չբերեմ։ Ես քեզ ճանաչելով ամեն ինչ բերել եմ, մի անհանգստացի։ Լավ, էլ մի երեսով տուր։ Ավելի ինչ կա։ Հետ շնոր տեքստ էր արե, ասեց ինձ մի սպասեք, նստեք եսա վրա կհասնեմ։ Ավելի ճիշտ չի սպասենք իրան։ Չեմ անում, դե ասեց դուք կերեք միջև ես կգամ, որովհետև հիմա ինքը ոնց ասել է, անես պետք անենք։ Okay։ Դու աղջիկ ես, առաջինը դու ընտրիցուն։ Արի կրվածնենք։ Չէ, ես հենց եմ ջոգում։ Այսինքն որ խփում ես ատամի, եթե ատամը ջարդվում է, ուրեմն դու դինդա։ Հա, ես հենց եմ ջոգում։ Արի։ Առաջինը, դե դու ուրիշ աշխարհից ես, վիրտուալ կյանքից ես։ Չէ, միշտ չէ։ Լավ, արի կրվածնենք։ Փոքր ժամանակվանից սիրել եմ այս պահը։ Եթե անկեղծ ես էլ։ Արի, առաջինը ով ախվում ես, թե դու։ Դու։ Հետո արդեն հաղթողը։ Okay։ Ես այդտեղ ոչ մի ձու չեմ տեսնում։ Ուֆ։ Լավ, առ ջարդի։ Տեսար։ Ես առաջինը ջարդեցի։ Քրիստոս հարյաբի մեռելոց։ Ամեն ծնող Քրիստոսի տանջանքն է կրում։ Միշտ մեծացնում էր երեխաներին, իր զավակներին։ Քանի անգամ ենք հոգեպես մահացել ու նորից հարություն արել։ Քանի անգամ ենք զավակների կոպիտ խոսքից, չոր հայացքից կոտրվել։ Ու քանի անգամ վերածնվել ենք նույն զավակի մի փոքր վերաբերմունքից, մի փոքր համբուրից։ Ծանոթ լինելը երջանկություն է։ Չգիտեմ։ Ասում են ծնողի զավակի հարաբերության ամփոփումը թորներն են։ Տեսնես կտեսնեմ այդ օրը։ Այ Մանե ջան, շուտ արա, ես շտապում եմ շատ։ Դե շուտ գնամ։ Վայ։ Տատ ջան, ինչ ես խառնում։ Չեմ Եթե խառնում։ դուրը չի գալիս, նորից դիզայնը Չէ, տեղավորիլ ռիկ տոպրակի մեջ ես գնում եմ։ Ուշանում եմ, շուտ արա։ Տատ տես չլինի, եկեղեցուն փարթի եկա։ Այ բալա, ինչ փարթի։ Արաքսը սոված չմնա, ինչ փարթի։ Արաքսը սոված չմնա։ Հատա ջան, նորմալ ուտելիք կդնեմ, բայց մենակ բացատիկ տենամ ինչ ա եղել։ Դիր։ Ինչ ա եղել։ Կարող արաքսը տնից գնացել է։ Չէ, տուն ա գնացել։ Ես տուն ա գնացել։ Իրանց տուն ուտելու բան չկա։ Այն սևորի հարսը, մարդուն, տանը ինչքան ուտելիք կա, ներկա ձվով, բանով, սա հետը տարել ա։ Հա, լավ, տատ գոնե արաքսին ասել գար մեր հետ զատիկ անցկացներ։
Բա չեմ ասել ինչ ա եղել։ Չէ, ինչ ա եղել։ Եկեղեցուց դուրս եկանք, Հա։ լիքը ծով մարդ։ Աշճանների վրա մեկերտին ամեն սարածը ոնց բաշարեց։ Դամ, գլորվեց աշճաններով ծած։ Ոտը ուռավ, ահա, գլխիս չափ։ Բա հիմա ինք ուր է։ Տանը պարկածա, իրան ժողովուրդն է գնացել են մուլտիկների տեղը։ Նկատի ունես Դիզնիլենդ։ Հա, գիշերը մնալու եմ, Հա։ նրանք կգան, ես կգամ։ Դե, սպասի ես նորմալ ուտելիք տնեմ, որ գիշերը ընդեղ կուտեք։ Տա, սպասի մի անգամից ես էլ քեզ կտանեմ, հա։ Չէ, ցավը տանեմ, հերիքա։ Հնարիկը դուրսը մեքենայով ինձ է սպասում։ Հա։ Ինքը ինձ կտանի։ Ես գնացի, մանիչ։ հա, Գնացի ցավը տանեմ։ Ահա։ Դե լավ, հաջողություն։ Ես գնացի։ Մերի ջան, այդպես դիրքդ լավ է, հանգիստ ես։ Հա, պապ, սենց որ հետ եմ պարկում, լավ է, սիրտս էլ չի խառնում։ Հա։ Կուզես ես air condition-ը մեկ իջում ցածրցնեմ։ Վայ, կխեղդվեմ շոքից։ Հա, վերա։ Այդ զանգողը Միգելն է։ Հա։ Ախ, Մերի ջան, այդպես չի, մի հատ խոսա էլի հետը։ Անընդհատ կախես կհեռախոս, այդպես ինչի կերնի։ Աղջիկ ջան, հիմի 100%-ով դու որոշել ես, որ ես Միգելի հարցում ճիշտ ես, հա։ Չէ, պապ, բարձը հլը տենց չեմ որոշը։ Միգուցե ես էլ ճիշտ չեմ, չգիտեմ։ Ես ոչ իրան եմ ուզում տեսնեմ, ոչ իրա ձենը լսեմ առավել եւս։ Էլի ինքն է։ Հա, մեռավ զանգելով։ Ախ, Մերի ջան, դու տղամարդկանց բնավորությունը չի տեսելի։ Տղամարդիկ այնպես բնավորություն ունեն, որ մեր անգամ վարեն հեռախոսը կախեցիր, չէ։ Դու всё, խռովի էլ չի զանգե։ Մերի, պես չի եղնում, ադամ հետը խոսա։ Իգնե։ Հա։ Վերցրա խոսա։ Հալո։ Ասա Միգել։ Չգիտեմ, ես քեզ ասեմ, կարող է հանդիպենք։ Ես կզանգեմ, ժամը կասեմ, չգիտեմ, հիմա զբաղված եմ։ Լավ։ Եսավ։ Ճիշտ էիր ասում։ Հլո ճիշտ չէր Մերի։ Ոյ, քեզ իպո։ Ասեց I love you։ Հա։ Լավ բացա։ Տրամադրություն բարձրացավ, չէ։ Պապ, Հա։ սոված եմ։ Հիմա տրամադրությունս բացվեց, կարամ հաց ուտեմ։ Հաստատ։ Կայնի, քիչ եմ տրավ։ Այսինքն էլ մյուս էքզիտեն եմ, այդտեղ մի հատ լավ ռեստորան կա։ Անդիր հաց կուտան, երթանք հաց ուտենք ու շարունակենք, հա, պալես։ Բա, գիտես, ես քեզ ինչ պետք է Մակդոնալդս տանեի, չգիտեմ ես ինչ, կարգին երթանք հաց ուտենք։ Գրիգոր ջան, տղաս, ես ընկերոջին ինչի չես բերել։ Դե հարցեր կան, պապ։ Ինչ հարցեր ապեր։ Դե հələ չգիտեմ, եթե լուր շարունակվելու ենք շփվել, դրա համար էլ ասի չբերեմ։ Ճիշտ ես արել։ Ճիշտ արել։ Ինչի պիտի աղջկան հույսով թողես, հա? Ինչի հույսեր տաս։ Ճիշտ ես արել։ Ոչինչ կգաս տուն, կտեղափոխվես, հետո որոշումդ կկայացնես։ Չէ՞։ Դե կերև այլի։ Բայ, ձեր մի տուր։ Բաձու չեն ջարդելու։ Համբերի, պարքևը հեսա գալիս է։ Զանգեց ասես Թինայի հետ է։ Բայրեխուն էլա բերելու։ Այ, էդի չգիտեմ։ Ոչ մի բան չասեց։ Հետդ կապվել է երեխա։ Շատ լավն է այդ լակոտը, բայց հա ինձ ասում է անկլ Գրեգ։ Լավ է։ Այն օրը տարա մարոժնի ուտելու, դանակ պատերքով էր քիչ մնացել ուտել։ Ոչ պիտան, այդ երեխան այդպես են սովորացնում, կիրթ 10 տիրակում է, տանում ես ինչ լավ բան է։ Շատ լավ է, բայց հա մարոժնի տվի ձեռը, ասյան հավեսով մի հատ կեր։ Հետո։ Սաղքիդ մռութը մարոժնի էր։ Էսա պարքևս եկավ։ Շատ եմ ուշացել, կներեք։ Ուղղակի երեխու տաքսությունը շատ էր բարձրացել։ Միջև Թինայի տարա մորթուն եկա։ Լավ այլ, ես մի 2 րոպե ուշանայի գլուխս պատերազմ եք սարքում լրիվ։
Կանագնա մի հատ պատիժ կայնի։ Ախպերական այսօր այդ օրը չի, այսօր ձու ջարդելու օրը։ Ճիշտ ես ասում, այսօր ձու ջարդել օրը, բայց հիմա ձուն դիր տեղը։ Բայց ձու ջարդելուց առաջ տղա ջան, մի հատ ոտի կանգնեք, աղոթեք։ Լավ էլի պա։ Ձենը Գրեգ, պապան ճիշտ է։ կացեք։ Հայ մեր, որ երկինս է սուրտ երության։ Ամեն։ Նստեմ։ Սա մի շաբաթով ման գալու ենք այդում Կատյուշա։ Ես չեմ կարա։ Լավ, ես ոքեզի լավ գիտեմ մի բան կարաս անես։ Եթե մի օրով լիներ, կարողա մի բան մտածեի, բայց մի շաբաթով չեմ կարա։ Ես չեմ հասկանում, հələ մենք պիտի շուտով միասին ապրենք, դու էլ այդ լակոտի պոչի հետևից ես։ Ռադիկ, ես քեզ ասեցի, որ ինձ ժամանակ տաս։ Մի քիչ շատ ստիպես, ավելի հետ կքաշվեմ։ Եթե քո մեջ իմ հանդեպ բան չկա, ինչի՞ ես հետս դուրս գալի, հա? Քո հետ ես ինձ լավ եմ զգում։ Ուղղակի վստահ չեմ, այդ զգացմունքը երկար կտևի, թե չէ։ Դե արի, դե հետս արի, որ համոզվես։ Ես չեմ հասկանում։ Դու ինչի ես ուզում այդքան գնանք, կամ ուր ես ուզում գնանք։ Պարքևի առաջ գործի համար է, դրա համար առաջ ա գնաց, հենց դրա համար։ Բա ես չի իմանամ։ Կարաս իմանաս, բայց պետք է գաս։ Համեր մեջը քո համար կարող է փայ եղնի։ Դե լավ, մի բան կմտածեմ։ Լավ, մի բան կմտածեմ։ Okay, ապրես։ Այս երկորին ինձի պատասխան տուր, okay? Okay, անպայման կզանգեմ։ Okay. Հիվանդ եմ, շատ չեմ ուզում պաչեմ։ Oh my god. Դու դες մշակալը դա։ Սար, այս անգամ ոնց քեզ հաղթեցի։ Թողել եմ որ ախտել ես։ Ամեն տարի, չէ։ Ահա։ Լավ երեխեք ջան։ Ես ուզում եմ ձեզ ասեմ երեխեք ջան։ Աստված ա ուզել որ մենք այսօր մեր ընտանիքով 4-ով նստենք սեղանի շուրջ ու անկեղծ խոսանք իրար հետ։ Խոսանք, պապ ջան։ Գրեգ, Ես օքեյ եմ։ Նանե։ Համաձայն եմ։ Ճիշտն ասած ես ձեզանից վիրավորված էի։ Նեղվել էի ձեզանից։ Բայց հետո երբ որ նստեցինք սեղանի շուրջ հավաքվեցինք, ես հասկացա, որ ձեզանից բացի ուրիշ մեկը չունեմ։ Շատ հնարավոր է, որ ես ձեզ տեղյակ չպահեցի Վարդուհու համար։ Ես տուն մտնելը, բայց դա շատ պատահական եղավ։ Մտածված բան չկար։ Պապ ջան, եթե ասում ես ուրոմ միջև վերջ ասա։ Մեր մեղքը որն էր, մենք ինչով ենք քեզ նեղացրել։ Երբ որ տուն մարդ է գալի, անկախ ամեն ինչից, մանավանդ ինձ հետ, դուք պետք է այնքան հարգանքով վերաբերվեք այդ կնոջը, որ հետո գնալուց հետո նես տպավորություն չլիներ, որ ինձ արհամարում եք, այդ դրանից է վերաբերվել։ Կներես ինձ, պապ ջան։
Պապ ճիշտն ասեմ, ես ում քո կողքին նա լավ կին լինի։ Այդ ոչ թե հահա հիհին, вообще չդզեց։ Ամեն մի ձև խանդեցի։ Պապ, որ անկեղծ ասեմ, ես էլ խանդեցի։ Չեմ նեղանում։ Իրավունք էլ չունեմ նեղանալ։ Նորից եմ կրկնում։ Ինչ որ եղել է, մտածված չի եղել։ Պատահական տան մոտով անցնում ենք, կնոջով վերեցի ներս, որպեսզի մի գավաթ սուրճ խմենք։ Բայց ինչ կա, չկա ինձ ասեցիք։ Լավ, հələ դուք հեչ։ Իսկ դու քո սխալը հասկանում ես, տղա ջան։ Ճիշտ ասած չէ, պապ ջան։ Ես քո ու Մանեի խոսակցությունը լսել եմ։ Այն վերջի հատվածը։ Ոնց էիր գոռում։ Հերս ես տունը կանիկա բերելու։ Ես դրան արժանի չեմ։ Կներես, պապ։ Իրոք այդ օրը շատ էի ջղայնացել։ Ու ակամեջ ստացվեց, ես չէի ուզում տես բան ասեի։ Կներես ինձ ցավը տանը։ Իսկ Վարդու խոսակցությունը մնաց անցյալում։ Էլ դրա մասին չենք խոսալու։ Ես ուզում եմ հիմա բարձրացնենք բաժակները եւ ոտի վրա խմենք մեր մամայի Վարդու կենացը։ Ձեր մամայի կենացը։ Աստված թող հոգին լուսավորի։ Ես ձեր ցավը տանեմ, ես ձեզանից բացի ուրիշ մարդ չունեմ։ Այս աշխարհում։ Նստեք, նստեք։ Նստեք։ Շարունակեք։ Այդ կանաչին դուրս տալիս։ Ասում ես Պարքևի գործերի հետ է կապված, հա, ձեր դուրս գնալը։ Հա, բայց չի ասում ինչա։ Դու էլ ասա միջև չասես չեմ գա։ Ասում է արի հետս հետո կասեմ։ Լավ, դու էլ գնա։ Ոնց գնամ աշոտ։ Գրեգին ինչ եմ ասելու, ուր եմ գնում։ Այդ հարցը թողին վրա, ես մի բան կանեմ։ Ես ով է ուղարկե։ Չգիտեմ։ Ով որ այա, ուզում է շանտաժ անի։ Համ քեզ է ճանաչում, համ Գրեգին։ Հələ գրի տես ուզածն ինչ է։ Բայց անգլերեն մի գրի, հայերեն գրի։ Հələ մի րոպե սպասի։ Ցույց է տալիս, որ կարդացել է։ Լավ, ով կա քո շրջապատում, որ երկուսիդ էլ ճանաչում է, բայց հայերեն չգիտի։ Դենին է մեկը։ Դենին 1000 տարի պետք չի տենց բան անի, անցի առաջ։ Մյուսը կոմպյուտեր սարքող տղան էր, որ մի երկու անգամ մեր տուն է եկել։ Դրա համար է ես եմ քեզ տվել, հետի տենց բան չեր անի։ Բայլով։ Էլ մարդ չմնաց։ Կարծում եմ։ Լավ, ասենք հայերեն չի հասկանում։ Հələ անգլերեն գրի։ Ինչ գրեմ։ Գրի where you want։ Տեսնենք։ Գրեց։ Գրել է
2 men is more than enough for you. Be humble, otherwise Greg will know about it. Ում ոտն ես տրորել։ Ինչ իմաստով։ Որ խանդում ա քեզ։ Ջինան։ Ես տենց էլ մտածեցի։ Գրի, I'm sorry if I hurt you. It will never happen again. Պատասխանեց. Good, I'm just gonna keep this picture just in case. Կատաղած իտալացի է։ Գրի, okay, thank you. Հիմա ինչ։ Հեչ, Ստիվից հեռու մնա։ Ես կմտածեմ ինչա պետք արվի։ Ես ասում էի, որ Ստիվի հետ չարժի գործ բռնել։ Լավ, մի նվնվա։ Սենց բաների մեջով ենք անցել։ Դու հիմա Գրեգին ու Ռադիկին քեզ մոտ պահի։ Այս անգամ բոնուսդ լավ մեծ է։ Տեսնենք։ Վայ ոնց էի բալիս կարուտուվի օրևը, վայ վայցավստահի մաման։ Մամ ջան, բա ես ոնց էի կարոտել, էլ չէի կարողանում առանց քեզ։ Լավ դու են ասա, ճանապարհը ոնց անցավ, թեթև եկաք գոնե։ Ծանր էր։ Եղբայրդ էլ խմեց, ամբողջ ճանապարհը քնած անցկացրեց։ Լավ է տղեն չի ամաչում, տենց ոնց կլինի, քեզ ուրեմն մենակ ա թողել։ Չէ, ինչի՞ մենակ թողել, գիտես ինքը ինքնաթիռից շատ է վախենում, հետո էլ ուզենալու էր անընդհատ ծխել, լավագոնե տենց քնած անցկացրեց։ Մամ հերիք էլի, դրան պաշտպանես, տեսար մեր գլխին ինչ արեց հիմա էլ։ Լավ, ախորդ բան մի ասա, ցավը տան։ Կաղցերս։ Դու էլ քիչ անհանգստացի, papan մի բան կանի, իրան շուտ կհանենք։ Դու են ասա, վարձով տվեցիր տունը։ Լսի, գիտես ինչ, չէ, ասեմ ինչու չտվեցի։ Մի գործակալություն կար, խոսեցի, ասացին վարձով, ոչ թե վարձով տանք մեկին, հա, տուրիստներ կգան, օրավարձով ավելի թանկ կլինի, մոտ $1000, լավ է։ Լավ, տեսնենք ինչ կլինի, ամեն ինչը ծածկում ես։ Շատ ես փոխվել, բալես, մի տեսակ ջղային ես դարձել, շուտ բորբոքվում ես, ներվայնանում ես, ինչ ա եղել քեզ հետ։ Մամ ջան, չէ, ուղղակի ես մտածում էի կգաք, մի անգամից առանձին կապրեք, տուն կվարձենք, էնել այդ լակոտը ամեն ինչի համը հանես, դե արի ու մի ասա։ Լավ էլի, ինչի ես այդպես խոսում, եղբայրդ է, չէ։ Դե որովհետև թևերը փռում ես իրա վրա ու ինքը մամայի բալա է մեծացել, այսօր մեր գլխին էլի սենց հարը, շատ եմ ներվայնան, պապանա տանջվում։ Լավ, գիտես ոնց, հա, Մերի ջան, ասեմ, այ դու բալիկ կունենաս, կպահես, կմեծացնես, հետո այսպես կխոսես, եղավ, հետո իրար հետ կխոսենք։ Լավ, դու հետ մտածի, ոնց ես կեսուրիդ հետ յոլա գնալու։ Դե գիտես ինչ, մտածել եմ անկեղծ ասած, մի կերպ կհարմարվեմ էլի, ինչ ասեմ, մի քանի ամիսա մի կերպ կդիմանամ ու խորհուրդ եմ տալիս, որ դու էլ հարմարվես ու մի կերպ դիմանաս։ Ես չեմ կարա դերասանություն անեմ, ես քո համար այդքան կռիվ տալի է տատիկի հետ, ասում էի մորս բաժանել ես, մորս հորս կռվածրել ես, այս արեն, այսօր ասում ես հարմարվի, ինչ հետաքրքիր կնիկ ես դու էլ, ուշ, հեռախոսով ամապտպտ սենց հարան, ենց հարա։ Մերի, ես չեմ ճանաչում իմ աղջկան, ինչ ես այսպես ջղային։ Լավ, տեսնենք ուր ա պապան։ Գա գնանք, նենց եմ հոգնե չես պատկերացնում։ Երևի գիտես, ինձ թվում է ինքը Կարենի համար է խոսում։ Ախ, գոնե մի բան արել, երեխես ազատվեր էլի։ Կազատվի։ Աստված եմ կանչում, Աստված։ Այդ ինչ տղա դուս եկավ։ Բայ լավ էլի Մերի, ոչ։ Գիտես քանի ժամ ենք եկել, մեռնում եմ արդեն։ Երկու օր սարքում եմ ծաղիկս։ Գյորն աղավ սուս մնա, ձեն չանես, արտակնա, սուս, սպիկար դիր։ Հելո։ Բարև մանե, Արտակն է։ Բարև Արտակ ջան։ Ոնց ես այդտեղ մենակ, հանգիստ ես, հաց ուտում ես։ Հա Արտակ ջան, հո երեխա չեմ, ամեն ինչ օքեյ է, հանգիստ եմ։ Ինձ արդեն առաջի սրսկումը արեցին։
Բարկած եմ, ինչ-որ կորսետի մեջ, պարտադիր մութ սենյակում։ Հա, բայց ինչի պարտադիր մութ սենյակում։ Չգիտեմ, բժշկի ասելով ներվերը հանգստացնելու համար է։ Բժիշկն էլ մի հատ խփոք կադր է։ Լավ, Արտակ, հիմա դու ինձ հետ ասա, ոնց ես քեզ զգում առաջին սրսկումից հետո։ Բանտարկված, ոչ լեզու գիտեմ, ոչ բան, իրանք անգլերեն չեն խոսում։ Մենակ մի բան եմ սովորել, Վերշտեյն։ Jawohl։ Դու ինձանից ավելի լավ գիտես գերմաներեն։ Նոր մի կերպ քրոջը հասկացրեցի, որ հեռախոսը բերի, որ քո հետ կարողանամ խոսամ։ Հասկանում եմ, ոնց ես նեղվում։ Հա, շատ։ Okay, մանա ջան, մի հատ քրոջը կանչեմ, տեսնեմ ինչ եղավ։ Խոսանք դեռ։ Bye։ Okay։ Ինչ ասում եմ ես քեզ գաբի։ Այ ջրիկ ինչի ես ծիծաղացնում։ Բայց չանեմ լաց է։ Ասա ինչ էի խոսում աչքերդ ինչ է փայլում։ Վայ, գաբի մի չափազանցրա։ Մին հայտեն զրես, վայ։ Լավ ջեմ դեր։ Դե չէ ուղղակի ասում էր, որ լապտոպը ման գալիս իմ հետ Skype-ով խոսա։ Վայ! Հարբած սիրուց չգրված տողեր են արտասանում, նույնիսկ հեռու Գերմանիայում իր սերը չի սասանում։ Լսի որ խեղտես, էլ հարսնակուր չես ունենա, վայրենի։ Այ տենց։ Հա դու բարբարոս չես, հիմա որ տիկին մամաս տեսնի, ինչ ասելու ես կապտուկներիս մասին։ Լավ, էլ մի չափազանցրա, ոչ մի կապտուկ էլ չկա։ Կա, ուղղակի դու չես տեսնում։ Դզի մի հատ։ Վայ, գաբի, լսի ես զարմանում եմ, քեզ որտեղից այդքան կրակ։ Արի ասեմ։ Ասա։ Արի։ Ինչ է։ Լսի։ Լսում ես։ Վայ, հա։ Ուրեմն որ ես փոքր էի։ Հա։ Կայծակը խփեց գլխիս։ Կարենը դուս կա, մեկ քիչ մել կմնաք, հետո կերևա կմտածենք ինչ կենենք։ Չէ Արամ, տունը տան վրա չի լինում։ Այ մարդն չի տան վրա, այալա։ Հայատս չես տեսել, լավ մեծ հայատ ունեմ։ Որոշել եմ այդ հայատի մեջը մի հատ երկու սենյականոց սարքեմ, իրա սաղ հարմարություններով բանով, ձեզ հիմա առանձին ընդեղ կմնաք էլի երեխեքի հետ։ Երբ որ պետք է խոսաս, չես խոսում, երբ որ պետք է չխոսես, խոսում ես։ Ոնց եմ զզվում, որ հանելուկներով ես խոսում։ Եթե բան ես ուզում ասես, միանգամից ասա։ Ինձ խի չէր ասում։ Որ դու Ստիվ իրար հետ եք եղել վաղտին։ Բարնարա, մի բան հարցնեմ։ Սա։ Էս աղջկա անունը Քաթյա չի։ Հա, Թունյանն չանչես։ Ինքը քեզի բարեկամ, հա։ Չէ, բարեկամ չէ, վաղտում ես քրոջս տղու հետ կֆրֆրար։ Ինչեր, հələ սա, թե Ադամի տակ բանում կասա։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում այսքան հեռու ճանապարհ անավար